Հանուն հոր եւ որդու եւ հոգու Սրբո, ամեն։ Քո ծնողներին եւ ազգականներին դու չես ընտրում, այլ ի վերուստ է տրված քեզ։ Բայց քո ընկերներին դու ես ընտրում եւ ինքդ ես տնորինում քո շրջապատը։ Այս մասին մի փոքրիկ առակ պատմություն ձեզ ներկայացնենք։ Մի իմաստուն հայր է լինում, որ ունենում է որդի։ Ոչ միայն իմաստուն էր այս ծնողը, այլ նաև հունար, շնորք ուներ, իր ձեռքի վաստակով, իր հմտությամբ կարողացել էր որոշակի ժառանգություն ապահովել իր զավակի համար։ Անդուլ անդադար աշխատում էր և ստեղծում էր, արարում էր և չէր մոռանում մարդկանց օգնելու, և այս բարի հոգու, բարի սրտի համար էլ ունեցավ բազմաթիվ բարի, լավ իր նման ընկերներ։ Բայց ցավոք սրտի իր տղան, իր զավակը միակ որդին իրեն չնմանվեց, և սկսեց հոր ունեցվածքը վատնել, որտև ունեցավ չար ընկերներ, որ միայն մեղքի, խմիչքի և հաճույքների ընկերներ եղան նրան։ Եվ հայրը միշտ խրատում էր իր որդուն և ասում էր, որդյակ, քո այդ ընկերները լավ ընկերներ չեն, նրանք քեզ մեղքի են մղում, և քո նեղ օրը, քո դժվար օրը նրանք կլքեն քեզ, կգնան կթողեն։ Ոչ, հայր, ինչ ես ասում, նրանք իրենց կյանքը կտան ինձ համար։ Բայց չէ լսում որդին, և հայրը որոշեց խրատել նրան։ Մի օր տնից դուրս եկավ հայրը, և շատ ուշ գիշերով այլայլված վերադարձավ և որդուն ասաց. Որդյակ, պատահմամբ մարդ եմ սպանել գործիքով, չէի ուզում, բայց այնպես տպարները ստացվեց, և դիակն էլ հիմա բերել եմ, գնումը գնա, խնդրեմ քո ընկերներին կանչիր, որպեսզի մի կերպ կարողանանք միասին փոսփորել, հուղարկավորել և թաքցնել, որպեսզի հայտնի չդառնա և քո հայրը պատասխանատվության չի ենթարկվի։ Որդին գնաց ընկերների մոտ, առաջինն ասաց, այսպես բան է պատահել, կոգնես մեզ, ոչ, ասաց, ես վախենում եմ ոստիկաններից, դատավորներից։ Նույնպես հրաժարվեցին բոլոր մյուս ընկերները, երբ որդին կորագլուխ վերադարձավ տուն, հայրն ասաց, ես քեզ ասում էի, որ քո ընկերները լավ ընկերներ չեն, նեղության մեջ նրանք կթողնեն ու կգնան, գնա այժմ իմ ընկերներին կանչիր և պատմիր ամեն ինչ։ Գնաց և հոր ընկերներին ասաց, որ այսպես բան է պատահել և ձեր օգնության կարիքը կա, որ գանք հուղարկավորենք ննջեցյալին, որ գաղտնի չլինի, գաղտնի լինի և հայտնի չդառնա իշխանություններին, և պատահական սպանության պատճառով իմ հորը չազատազրկեն։ Եվ անմիջապես հոր ընկերները հավաքվեցին և ասացին, որ մենք պատրաստ ենք անգամ մեր կյանքը զոհաբերելու քեզ համար։ Ավելի ամաչեց տղան, որ իրապես հոր ընկերները բարի ընկերներ են և իրենց կյանքը կզոհաբերեն իրենց ընկերոջ համար։ Եվ այդ պահին հայրն ասաց, դե ներս բերեք պարկով դին։ Եվ եթե պարկը բերեցին, տեսան անուշ խորովածի հոտ է գալիս։ Եվ հայրը բացեց, ասաց, ես այս բոլորը դիտմամբ հորինեցի, որպեսզի քեզ սովորեցնեմ, որ ընկերը նեղության մեջ է երևում և ոչ թե հաճույքների ու մեղքերի մեջ է երևում։ Մեր ոչխարներից մեկը ոտքը կոտրեց պատահմամբ, ես էլ նրան մորթեցի և այս գորովին պատրաստեցի,
Եվ այս փոքրիկ հնարքը հորինեցի, որպեսզի քեզ սովորեցնեմ, որ իրական ընկերը ոչ թե խմիչքի եւ մեղքի ընկերն է, այլ իրական ընկերը երևում է նեղության ու դժվարության մեջ։ Իսկ այժմ մենք իրական ընկերներով հավաքվել ենք, կարող ենք ճաշակել ու վայելել այս կերակուրը, որ Աստված մեզ պարգևեց։ Եվ այդպես ուրախացան ու փառավորեցին Տիրոջը, որ իրական ընկերություն ձեռք բերեց որդին, և հորխրատը հավիտյան կմնա նրա սրտում, և երբեք չի մոռանա այն, որտեղ ընկեր նշանակում է ընդկեր, միասին ճաշակիր, ճաշակիր ոչ միայն նույն սեղանից, այլ նաև ճաշակիր նույն չարչարանքի բաժակը, խմիր այն բաժակը, որտեղ Քրիստոս ասում էր, թե խմեք այն բաժակը, որ ես խմելու եմ չարչարանքները, և առաքյալները ասացին, այո, խմեք։ Իրապես, եթե այն բաժակը, որ մենք միասին կիսում ենք նեղությունների ու դժվարությունների, ապա նաև ուրախության բաժակը պետք է խմենք միասին երկնքի արքայության մեջ։ Եթե մենք նույն սեղանից հաց ենք կիսում, ապա պետք է նաև Սուրբ սեղանից Տիրոջ մարմինն ու արյունը միասին կիսենք, նույն ժամին միասնաբար պատարագի մասնակցենք և Տիրոջ մարմինն ու արյունը ճաշակենք։ Այս սիրո սեղանից եթե ճաշակենք, ապա երկնքի արքայության հավիտենական սեղանից խնջույքը պետք է ճաշակենք։ Ահա այս է իրական ընկերությունը, և այս փոքրիկ առակ պատմությունը թող մեզ օրինակ ու դաս լինի, որ մեր ծնողներին, մեր ազգակից, արյունակից բարեկամներին մենք չէ, որ ընտրում ենք, բայց մեր ընկերներին մենք ենք ընտրում, և պետք է ճիշտ ընտրություն կատարենք։ Ամեն։